Լրատվական ռադիոն ներկայացնում է Modus Vivendi արտաքին քաղաքականություն Հարապապյանի հեղինակային հաղորդումը։ Բարև ձեզ, հարգելի ունկնդիրներ եւ ակնդիրներ։ Մեր հերթական Modus Vivendi հաղորդումն է։ Այսօր մենք հյուր ունենք Վազգեն Սիսլյանը, բարով եկաք, Ասալայի մարտիկ վանգործողության հրամանատարներից։ Մենք պիտի խոսենք մեր պետության եւ մեր ազգի արժեվ ծառացած մի խիստ կարևոր խնդրի մասին, դա Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծումն է, հատկապես պիտի փորձենք զրույցի ձևով քննարկել վերջին 1-2 ամսվա ընթացքում տեղի ունեցածները, մասնավորապես ապրիլի սկզբի պատերազմի այդ հերթական բռնկումը։ Պատերազմը իհարկե քարորյա չէր։ Մենք պայմանականորեն ասում ենք քարորյա պատերազմը եղել է եւ շարունակվում է, եւ ցավոք սրտի դեռևս կշարունակի, քանի դեռ մենք իմ կարծիքով չենք լուծել Ադրբեջանի հարցը ընդհանրապես, այսինքն։ Պարոն Սիսլյան, ինչ եք կարծում, արդյոք ներկայումս հնարավոր է բանակցությունների միջոցով որևէ լուծման գալ փոխադարձ ընդունելի եւ արդյոք ընդունելի է տարածքներ կարգավիճակի, իսկ վերջերս առավել եւս տարածքներ խաղաղության դիմաց այդ սկզբունքի կիրառումը հակամարտության խնդիրը լուծելիս։ Երևի կոնկրետ փաստերով խոսենք։ Վերջի Ալիև Սարգսյան հանդիպման ժամանակ Ալիևը հանդիպման ժամանակ Վիեննայում մի բան ասեց, Ադրբեջան քալով հերքեց այդ ասածները։ Սա նշանակում է, որ բանակցություններով դժբախտաբար Ադրբեջանի համար Ադրբեջանի հետ կարելի չէ հարց լուծել։ Ու ապացույցը միշտ դա եղած է, որ դժբախտաբար նորեն ասեմ, միշտ պատերազմ է հարցեր լուծողը։ Ուղղակի մեզ մնում է դիվանագիտական դաշտում մենք ավելի ինքնավստահ, ավելի գիտակից մենք մեր իրավունքներուն տերը կանգնենք։ Ոչ մեկից քաղաքնիկ չի Ադրբեջանի ցանկությունները եւ պահանջները։ Ու ոչ մեկին քաղաքնիկ չէ պատմական իրողությունը Արցախի եւ մնացած հարցերի հայ ժողովրդի վերաբերող։ Այո, համաձայն եմ այն առումով, որ միջազգային հարաբերությունները եւ միջազգային իրավունքը կարող է գործել միայն այն երկրների նկատմամբ, ովքեր հարգում են այդ սկզբունքները, այսինքն այդտեղ առնվազն սեփական խոսքի կամ սեփական պարտավորության տերը լինելն է։ Մենք բազմաթիվ անգամներ ենք տեսել Ադրբեջանի կողմից դրժումներ, հենց այս տարիներ ի վեր ընթացող սողացող պատերազմը, երբ որ մենք տարեկան սկզբից 10-12, հետո աստիճանաբար դա աճեց, արդեն անցյալ տարի 76, այս տարի ցավոք սրտի արդեն 125, սոհենք տվես, ամբողջը հետևանք հենց ուխտադրժության Ադրբեջանի կողմից։ Բնականաբար, եթե դու ունես մի հակառակորդ կամ թշնամի, որը իր խոսքը չի հարգում, ես էլ այդ տեսակետին եմ, որ չի կարելի տարածքը զիջելու միջոցով որևէ խնդիր լուծել։ Ինչու՞։ Որովհետև տարածքը այսօր հստակ անվտանգության խնդիր է լուծում։ Այսինքն մենք այդ անվտանգության հարցը տարածքի փոխարեն պիտի փորձենք լուծել թղթի միջոցով, իսկ թուղթը ուժունի այնքան, որքան կողմերը պարտավորված են հարգելու։ Եվ ցավոք սրտի մենք նաև տեսանք, որ երանախագահները փորձ չարեցին դատապարտելու այն կողմին, որ իրանք գիտեն մեղավոր ադրբեջանական կողմը։ Հիմա այն մարդիկ, ովքեր տարածքներ հանձնելու կողմնակից են, իրենց փաստարկը մոտարապես հետեւյալն է, որ առաջինը ինչ որ մի բան պիտի զիջենք, որ ինչ որ մի բան ստանանք, եւ երկրորդը այն է, որ Հայաստանը, իսկ Հայաստանը ասելով բնականաբար Արցախը հետն է, որտեղ ինձ համար դա մի միասնություն է, ես չեմ ընդունում, որ ասում են Հայաստան, Արցախ, Սփյուռք այդ երրորդությունը, որտեղ այդ որ ժամանակվանից Արցախը դարձավ Հայաստանից դուրս։ Դա Հայաստանի աշխարհներից մեկն է եղել եւ այդպեսին էլ շարունակում է մնալ։ Իսկ Սփյուռքն էլ դա էլ Հայաստան է։ Այսպես իմ կարծիքով Սփյուռքը դա այսպես ասած ոչ տարածքային Հայաստան, այսինքն հոգևոր Հայաստանի շարունակումն է։ Քաղաքացի ապագա միասնական Հայաստանի քաղաքացի, այսպես ասենք, բանը։ Նրանց փաստարկները դա է, որ չունենք բավարար ռեսուրս։ Հիմա ձեր կարծիքը ինչ է կարծում, օրինակի համար արդյոք որտեղ այստեղ պիտի երկու բան համեմատվի։ Մենք ունենք բավարար ռեսուրս սողացող պատերազմ շարունակելու,
Այսինքն մենք եկանք արդեն այն համաձայնության, որ հաստատ բանակցելու միջոցով չենք լուծելու այս խնդիրը։ Հետևաբար ամեն տարի շարունակելու է։ Դա մենք անվանում ենք սողացող պատերազմ։ Մեկը դա է, իսկ մյուսը միգուցե պատերազմ վերջ տալու համար բոլոր պատերազմները։ Ինչ որ մի, չգիտեմ, հարցակում ստրատեգիական կամ կենսապահովման կենտրոնի վրա Ադրբեջանի եւ այդ խնդիրը լուծել։ Հիմա դուք ձեր տեսակետը ո՞րն է այստեղ։ Ես կարծում եմ, որ 90 թվականից ի վեր նույնիսկ մեր ուժային բալանսները շատ տարբեր էին, բայց պատերազմում նորեն հայը հաղթող դուրս եկավ։ Իր քիչ ռեսուրսով Ադրբեջանի մեծ հնարավորություն ունեցողի դեմ։ Ես կարծում եմ, որ ապրիլյան 4 օրյա այդ պատերազմի ինտենսիվության հարցն էլ Ադրբեջանի ցանկացած արդյունքները չտվեցին։ Միանշանակ։ Այսինքն, ես կարծում եմ, որ հայը նորեն կարող է դիմակայել սողացող պատերազմը, դա պատերազմ չէ ինձ համար, արդեն սողալ է ավելի շատ։ Եվ սողունները ավելի են որպես զինվոր եմ ասում, պատերազմը կամ էս կողմ կամ այդ կողմ դիտելա, բայց ես վստահ եմ, որ մեր զինվորին վստահելով ես վստահ եմ ինպաստ մեզ դիտելա, ադրբեջանցին երբեք զինվոր չի եղած։ Այո, մեծ թիվով ուժ ունեցած է, բայց զինվոր չի եղած երբեք։ Դա իր հայրենիքը չէ առաջի հերթին, ինչը ինք պաշտպանում է այսօր։ Այո։ Դա շատ կարևոր է իմ համար։ Կներեք, ես այդտեղ մի ուսումնասիրություն վկայակոչեմ կատարված, ասենք ադրբեջանցու կամ կովկասյան թուրքի, անդրկովատուրքի եւ հողի կապակցությամբ։ Բավական լուրջ ուսումնասիրություններ կան այդ հարցի շուրջ, եւ հիմնական տեսակետը սա ինչու ինքը հողը չի պաշտպանում եւ գոնե առաջի պատերազմի ժամանակ ակնհայտ էր, որ ասենք ադրբեջանցին շատ ավելի հեշտությամբ իր տունն էր զիջում, իր հողակտորը, քան իր ասենք ոչխարների հոտը։ Նա աշխատում էր այդ ոչխարների հոտ տաներ, անգամ դեպքեր կան, որ Շուշիի շրջափակումից մարդիկ ոչխարներին են բանարը փախցրել տարել եւ ոչ թե ասենք զինվորներին կամ մյուսներին։ Հենց դա նրանից է, որ իրենց համար հայրենիքը, այսինքն այդ քոչվոր ցեղերի համար հայրենիքը դա արոտավայր է։ Այսինքն որտեղ կա արոտավայր, որտեղ իր անասունը կարա տանի արածացնելու, այնտեղ բանա պատահական չի, չէ՞ որ իրենք, ասենք հայրենի հասկացությունը դա վրանի հետ են կամ այդ յուրտայի հետ են կապում եւ այնտեղ եթե մենք ասում ենք կառուցել, իրենք օգտագործում են կարել բառը, այսինքն իրանք կարում են, այսինքն շարժական է ժամանակին ես երբ որ համալսարանում Իրանի պատմությունն էի դասավանդում, շատ հետաքրքիր էր այդ ամբողջ այդ նույն մոնղոլներ, բաներ, որոնք ժամանակին եկան Իրանը, գրավեցին իր իշխանությունները եւ այլն, այնտեղ որ այսինքն տեսություն էի առաջ քաշա, այսինքն շարժական պետություն։ Ըստ էության այդ մոնղոլները որ եկան, դա պետություն էր, բայց դա շարժական էր, ինքը տարածք չուներ, այսինքն այսպես ենք տարածազերծ ինչ որ բաներ։ Հիմա դրա համար է որ իրանք պատրաստ չեն կռվելու։ Հետաքրքիր վիճակագրություն եմ ես նայել, քանի որ ինքս քիչ թալիշներով զբաղվում եմ, այսինքն իրենք ունեն շատ քիչ ավելի հերոսներ եւ նայում ես, ասենք մի կրկնակի հերոս ունեն, դա Ասլանովն է, որը թալիշ է եղել։ Այսինքն եւ նայում ես օրինակի համար նույն գեներալների բանիթվով շատ քիչ է եղել համատած իրենց թվականակի։ Այստեղ ուղղակի խնդիրը կարծում եմ մեր ամենամեծ խնդիրը նա է, որ իրենք նորագույն զենքեր ունեն եւ ցավոք սրտի շարունակում են առնել։ Ես էլ համաձայն եմ ձեզ հետ եւ կասկած չունեմ, որ պատերազմի ժամանակ մենք միանշանակ կհաղթենք։ Ինձ համար այստեղ խնդիրը ցավը մեր զոհերի քանակի մեջ է։ Այսինքն մենք կհաղթենք փոքրատ համատաբար քիչ թվով զոհերով, թե շատ թվով զոհերի առումով, որտեվ այսօրվա զենքի օգտագործումը, ինտենսիվությունը, ասենք կործանարարությունը շատ մեծ է, թեև Գալուս Սահակյանը զենքերի մի ասես կառուցողական զենքեր բառակապակցությունը օգտագործեց, բայց ես այդպես կառուցողական զենքեր կյանքումս չեմ տեսել, հիմնականում ավերիչ զենքեր են, որոշ ես իհարկե այդպես մեծ փորձ ունեմ ռազմական, թեև եղել եմ Աղվանստանում 3 տարի մասնակցել եմ, ինչ որ բաներ ունեմ, եւ ես նաեւ հոգեբանությունն եմ հասկանում, այսինքն այսպես ասած մուսուլման իսլամ ժողովուրդների դա շատ հետաքրքիր հոգեբանություն է, քանի որ իրենց մեջ ումայի գաղափարն է, համայնքի գաղափարն է, եւ ի տարբերություն քրիստոնյաների, որոնք ավելի անհատապաշտ են, որտեղ ըստ մեր հավատքի ամեն մարդու մեջ աստվածային սկիզբ կա,
Այսինքն մեր միավորը անհատն է, իրանց միավորը համայնքն է։ Դրա համար շատ կարևոր է այդ համայնքին պարտության մատնել եւ առաջի փախուստը, այսինքն եթե առաջինը փախավ, այդ հոտի բնազդով բոլորն են փախչում։ Դրա համար ես կարծում եմ մենք հիմա պետք է երևի էապես վերանայենք մեր շատ մոտեցումներ պետականորեն վերանայենք մոտեցումներ եւ գանք այն եզրակացության իմ կարծիքով առաջինը որ մենք պիտի այսպես ասած նորացնենք մեր բանակը նորագույն զենքով եւ այլն բազմաթիվ անգամներ եմ ասել իմ այլ եմ կրկնում մենք այս երկրում ունենք առնվազն 100 եւ ավել խիստ մեծահարուստ օլիգարխներ, որոնց հարստության 99% անօրինական է։ Եվ հիմա երկրի քաղաքական ղեկավարությունը օրինական միջոցներով պիտի այդ ոչ եթե ոչ ամբողջ գումարը մի էական մասը ուղղի երկրի պաշտպանությանը։ Ինչ եմ ասում օրինական, որովհետև օրենքի խախտմամբ կուտակված, օրենքի ոտնահարումով դիզած հարստությունը չի կարող գտնվել օրենքի պաշտպանության տակ։ Երբ որ մարդիկ ասում են, թե սեփականությունն անձեռնամխելի, այո, բայց այն սեփականությունը, որը անօրինական չի, այլ օրինական ճանապարհով է, շատ կարևոր է։ Այսինքն սա առաջին հերթին, որտեղ մեր լավ զիրատեսակները անպայմանորեն կբերի նրան, որ մենք կունենանք աշխարհի լավագույն բանակներից մեկը։ Ես չեմ կասկածում։ Ու ես համոզվեցի հենց այս քարորիա իրադարձությունների առիթով։ Հիմա վերադառնանք ավելի, այսպես ասած, կանխատեսումների դաշտ։ Փորձենք հասկանալ ձեր տեսակետը։ Իմ տեսակետը հետևյալն է, ցավոք սրտի ես չեմ կարծում, որ այս զինադադարը տևական կլինի, որովհետև Ադրբեջանը այդ զենքը կուտակել է եւ որոշակի նաեւ այս քարորիա պատերազմական գործողությունների ժամանակ որոշակի տեղեկատվություն է հավաքել։ Ինքը երկար չպետք է սպասի, որ վիճակ չփոխվի, այսինքն ինքը պետք է գոնե մի քանի ամսվա ընթացքում այդ հարցերը փորձի լուծել։ Դուք ինչ եք կարծում, ձեր կանխատեսումներն ինչ է առաջիկա ամիսների համար, ասենք մինչև կես տարի, մի տարի։ Մինչև կես տարի չէ, կարող է վաղվա մասին ալ ասեմ նույնիսկ։ Այո։ Քանի որ դիմացնից ադրբեջանցին է։ Ու միշտ ասել է որ Արցախը Ադրբեջանի մաս է կազմում, սա նշանակում է, որ ամեն օր կգնա այդ պատերազմական ինտենսիվությունը մեծանա։ Այսօր էլ ես չեմ կարծում, որ զինադադարը է սա։ Եթե միշտ կրակոցներ կան սահմանի վրա, միշտ ռումբերի օգտագործում կա։ Դե մենք ուրախանում ենք, ասում ենք հրազենով առնենք։ Սա զինադադար չէ, ամեն օր։ Ես համաձայն եմ, անգամ մի փամփուշտի կրակելն արդեն զինադադար։ Ամեն օր զոհ ունենք հայ զինվորը 94-ի զինադադարեն ի վեր։ Նորից ծառայում է խրամատում, այսինքն ռազմական վիճակում եվրոպական երկրների մեջ 10 կիլոմետրի մեկ 5 հատ զինվոր չեն դրած, որ սահման հսկե։ Փշալարեր չեն այնտեղ միայն։ Խրամատները ամբողջ սահմանով մեկ։ Սա պատերազմ է նշանակում։ Ուրիշ խոսք չեմ գտնում, ուրիշ բառ չի գա, սա պատերազմ է։ Ամեն օր մի զոհ տալ 100 օրվա մեջ 100 զոհ տալ, թե մի օրվա մեջ 100 զոհ տալ, 120 զոհ։